Պարոն Միկոյան, Ձախ։ Թեև արձագանքել եք տեղի ունեցողին, ամեն դեպքում Ազգային ժողովում հնչում են տեսակետներ, որ դուք էլ Քոչարյանները տեղյակ են եղել իրենց դեմ սպասվող այս պրոցեսներից եւ վերջում սկսել են ակտիվացնել, սրացնել խոսույթը Ազգային ժողովում, ցույց տալու, այսպես ասած, ժողովրդին, որ դրա հետևանքն է։ Որքանով է այդ պատգամավորի, ՔՊ-ական պատգամավորի ասածը համապատասխանում իրականությանը, կարծեմ, Տարոն Չախոյան։ Երևի այդ մարդը այս վերջի 8 տարվա պատմությանը նայել է իր կաբինետի, չէ, սկզբից հեռախոսի պրիզմայից, որ քննադատում էր Նիկոլ Փաշինյանին, հետո կաբինետի պրիզմայից։ 18 թվականից սկսած երբեք մեր խոսույթը չի թուլացել, 18 թվականից սկսած ամեն օր սա եղել է սպասելի ու վառ ապացույցն է, Ռոբերտ Քոչարյանը չորրորդ անգամ ազատազրկվում է 18 թվականից սկսած։ Եվ պարոն Միկոյան, նկատել եք հավանաբար ադրբեջանական լրատվամիջոցների, սոցցանցային հարթակում տարբեր խմբերում ադրբեջանցի փորձագետների ցնծությունը տեղի ունեցողի առնչությամբ, այնպես է ստացվել, որ Արցախի բոլոր նախագահներն են այս պահին ձերբակալված, երեքը Բաքվի բանտում են, մեկը այս եւ մեկը այստեղ պրոցեսի մեջ։ Հիմա հանգուցալուծումը ինչպես եք տեսնում եւ արդյոք խոսուն վկայումն է այս ադրբեջանական ցնծությունը, որ այստեղ մի բան սխալ է։ Գիտեք, այդ ցնծությունը պերմանենտ լինում է, հենց մենակ չէի ուզենա ընդգծել, հենց իմեն Ռոբերտ Քոչարյանի հետ կապված, բայց պիկին հասնում է Ռոբերտ Քոչարյանի հետ կապված քրեական գործերով ու կալանավորումներով, բայց բոլոր ազգային գործիչների, Հայաստանի պետական գործիչների հետ կապված այդ ցնծությունը ես նկատում եմ, ես էլ եմ իրանց դիտարկում։ Սրա միակ ձևը պայքարն է, անխոնջ պայքարը։ Ես հասկանում եմ, շատ մարդիկ ինչ որ ապաթիական ընտրություններից հետո հոգնածություն կա, դա լինում է, հասարակությունը ինքն էլ ինչ որ սպիրալաձև զարգացում ունի, բայց պայքարի դադարեցումը դա մահ է։ Եթե ինչ որ մեկ ուզում է ազգի կամ պետականության մահ արձանագրի, կարա չպայքարի։ Ուրիշ շանս չկա, ուրիշ լուծում չկա։ Պարոն Միկոյան, փաստաբան Արամ Օրբելյանը քիչ առաջ նշեց, որ 2 ժամ ժամանակ է տրվել գործի նյութերին ծանոթանալու համար, որ մեկնարկի դատական նիստը։ Այսինքն, այս հափշտապությունը ինչով է պայմանավորված, ինչ ակնկալիք ունեք։ Այս նիստի հետ կապված իրավական որևէ բանի չեմ ցանկանա արձագանքեմ, որովհետև իրավական բան այստեղ չեմ տեսնում։ Այն օրվա ու այն օրվա չէ, մենք բոլորս ֆիքսել ենք այն օրվա իր ելույթի հետ, մարտամեկի ելույթի վրա, բայց դա միշտ է պերմանենտ, եկավ, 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 այդ օրը հասավ ապոգեին, այդ արդեն ուղիղ ցուցումները։ Առաջ որ հեռախոսով փսփսալով թաքուն էր ցուցում տալիս, հիշում ենք 18 թվականը, հիմա արդեն ուղիղ ազգային ժողովի ամբիոնից ցուցում է տալիս, ուստի իրավականի հետ կապված իրոք քանի ժամ են տվել, քանի ժամ կտան, կարային հենց այդ օրը իր ելույթից հետո միանգամից ասեն սա կալանքի որոշում է ու կալանավորում ենք, էլի։ Ինձ պարզապես այ այսօրվա դատավորը, վաղվա, մյուս օրվա, նախորդ օրերի ով որ մարդկանց իր ցուցումով կալանավորել է, այդ դատավորների վճռում մի բան է գրած։ Որքանով է տվյալ դատավորը համաձայն նրա հետ, որ կան վնգստացող դատավորներ ու կաշառակեր դատավորներ։ Էս։ Միկոյան, ամեն դեպքում Փաշինյանը նշում է, որ ինքը ունի ժողովրդի մանդատը, ասում է, ինձ ձայն են տվել նաև սրա համար, որ պետք է վերցնեմ, ունեզրկեմ, վերադարձնեմ ժողովրդին։ Մեր օրերի Ռոբին Հուդն է, 8 տարի շարունակ գիտենք, որ Փաշինյանը դրանով է զբաղված։ Դուք չեք հավատում իր արդարամտությանը։ Չէ, Փաշինյան ու արդարամտություն բառերը ինձ թվում է տարբեր գալակտիկաներից են, դրա համար չեմ ուզում այդ երկու բառը իրար կողք դնեմ, էլի, այլ նախադասության մեջ։ Այդ Ռոբին Հուդությունն էլ, գիտեք, տեսել ենք էլի, ինչ որ դղյակներից են խոսում, չէ, մանումենտի ամենահայտնի դղյակը, ցանկացած սովորական մարդ իրան պետք է հարցնի, մանումենտի Հայաստանի Հանրապետության ամենահայտնի դղյակը ժողովրդի որ մասին վերադարձվեց, կարող է իշխանական, պրոիշխանական օլիգարխին։ Չկա տենց բան, Ժորժ ջան, ձեզ ոչ մեկ դղյակներ չի վերադարձնելու, ոչ մի բան։ ՔՊԱ-ականները պարզապես հարստանալու են ու ինչ որ ունեցվածքի մեծ մասամբ արդար քրտինքով ձեռք բերված, հարկերը մուծված ունեցվածքի գողություն է տեղի ունենալու, ինչ որ բոլշևիկյան մոդելով։ Սա բոլշևիզմ է, չի էլի, ես չգիտեմ սա ինչ է։ Պարոն Միկոյան, առհասարակ կալանավորումները եղել են հիմնականում նախընտրական շրջանում։ Բայց հիմա հետընտրական շրջանն է եւ այսպես ակտիվ գործընթացներ են տեղի ունենում Նիկոլ Փաշինյանի ընդդիմախոսների, այս դեպքում նա Ռոբերտ Քոչարյանի, Գագիկ Ծառուկյանի նկատմամբ։ Իրականում ինչ գործընթաց է տեղի ունենալու։ Մտահոգություն կա, որ տարածքների հանձնում, Տիգրանաշենի հանձնում։ Ամենօրյա ռեժիմով մտածող մարդկանց մեծ մասը հասկանում որ ամենօրյա ռեժիմով ողբերգության սպասում կա, որովհետեւ բոլորս բոլորը արթնանում են, առաջինը հեռախոսը նայում են, կամ ինչ-որ մի բան լրատվամիջոցից օգտվում են, տեսնեն այսօր ինչ արհավիրք է տեղի ունեցել կամ տեղի ունենալու։ Դուս պերմանենտ մենք պետք է սպասենք շատ վատ բաների, շատ վատ բաների, որտեվ երկրի ղեկին իսկապես մարդա, ով կակ մինիմում ադեկվատ չի, որ ուրիշ էպիցետներ չօգտագործեմ, էլի։ Իսկ մի հարց էլ իրան է տված մանդատի, մարդիկ իրան մանդատ տվել են, որ բանակում զոհեր չլինի։ Երևի որ դնենք կշեռքի նժարին, մարդիկ շատ անհամեմատ ծանր մանդատ կտան նրան, որ իրանց որդիները չգնան բանակում ինքնասպանել են կամ սպանության ենթարկվել, էլի։ Ավելի ծանր մանդատ ա դա։ Թող այդ ծանր մանդատներից սկսեն։